Ում հետ էիր խոսում եւ ինչու էր կատվին էշ անվանվել։ Ուրիշ կենդանիով անվանակոչել ուրիշ կենդանու։ Ընկերոջս հետ էի խոսում։ Եւ թեման ինչ էր։ Միասին տենց դեպքը տեղի է ունեցել։ Այո! Նա չի կարողանում ստել։ Ճիշտ է, նա պարտվում է, բայց շիկնում եւ կարմրում է թեթև լաշարան։ Արփի, Արփի, հարգելի Թամարա Պետրոսյան, Ինձ էլ ա թվում, Արփի, դա հարգելի Գարիկ, մենք ուզում ենք վաստակել այդ երկու միավորը եւ հավասարվել ձեզ։ Մենք կարծում ենք, որ այս պատմությունը Արփի Գաբրիելյանինն է։ Պատասխան ընդունված է։ Արփին են։ Իրականում այս հաղորդագրությունը պատկանում է Միրանին։ Քեզ մատերիմ վրա վրձնել ապեր զաժիգալկից էշ, դու չգիտես ոնց ճիշտ օգտագործես քեշ, քեզի կարծել ա խաբի սաղ աշխարհը միշտ հեշտ, բայց դու մեկը չգիտես ճիշտ օգտագործես քեշ, մատերի վրա վրձնել ապեր զաժիգալկից էշ։